was, ne? Es sind die da ganz unten, heigagan musch, ne? Ich weiß, wo geht es nach Noren? Inche, anu. Wo kien? Gerezman. At Gerezman. Hai Gerezman, wur? Kevur Çavuş Gerezman. Ule? Andere, ha? Andere. Rif. Musch, işte. Aha. Ja, Hamam. Rif haya hamam hamam. Ayo ayo. Rif inç hanut. Hanut ne? Hazar ine das hing. Ayo. Hing hanut. Hanut ne hing? Hazar ine yurdas ne hingi? Surp veç yot surp ka. Ayo. İşte eto işte toki tu çeki ne? Yev verçe kandetsin kandetsin. Հինդուները, հայկական դուները եւ այդպես շենքերը տերին, հիմա դու կտեսնակ հիմա համիջապես դիմաց կտեսնակ հայկական դունը, այդպես ասենք դե, ինչ որ հայկական է, ամեն ինչ կնեն, որպեսի չի մնա։ Ով սա որ Արմենիան Հայաստանում հայություն չի մնաց։ Հիմա գտնվենք նոր շեն, ասենք է հայկական քյուրմն է մուշի մոտ, եւ այդ հայկական քյուրի բնակչությունը հայերն են, ասենք է մենք այդպես չեմ գիտի ինչ տեսակ ուժեր կան, որ 100 տարի ի վեր մեզի գպատմեն, որ հայություն չի գա, արդեն վերջացած է հայությունը, բարեբարեբ ադամեն ինչը, այդ գեղձերը, որ տարածեցին մեր մեջ, որպեսի մենք մորանանք մեր հայրենիքը, մենք մեր գաբերը մեր հայրենիքի հետ գդրենք, այդ ամեն ինչը արդեն վերջացած պիտի լինի, վերջացած է եւ վերջացած պիտի լինի։ Այստեղ նոր շեն քյուրն է, եւ մենք այստեղ եկանք մեր ժողովրդի մոդելալու համար։ Այլ գպավե գեղձերը, սուրերը, տարիներ տարիների վրա հայություն չի գա, արդեն հայերը դուրս եկան աստեղեն, Արևմտյան Հայաստանեն, այստեղ սա Հանատոլիա է, կամ չեմ գիտեր ինչ տեսակ գեղձերը, որ կտարածեն ամեն դեպ։ Այլ գպավե մենք պետք է անպայման շտկենք այդ վիճակը և վերագայնենք մեր գաբերը, մեր հայրենիքին հետ և մեր ժողովրդին հետ։ Այդ է հիմնական աշխատանքը, որ պետք է դանենք, և պետք է Հարևմտյան Հայաստանի կառավարությունը դանի։